Մեր այսօրվա պատգամը Ահովանոյ երկրորդ գլխից է, եթե մեր աստվածաշնչերը ծացենք, Հովանեսի թղթերից երեք նամակներից առաջինը հովվական նամակ է եւ երկրորդ գլուխը բացենք որովհետեւ առաջին եւ երկրորդ համարները կընթերցենք падգամը վերնագրված է իմ բարեխոսս կամ իմ ճաստաբանը իմ ворթիակներս սա գրում եմ ձեզ որ չմեղանչեք եւ եթե մեկը մեղանչի բարեխոսս ունենք հօր մոտ Հիսուս Քրիստոս արդարին։ Եվ նա خابություն է մեր մեղքերի համար եւ ոչ միայն մերինների, այլ բոլոր աշխարհի엘։ Որպես հայր իր զավակներին Հովանեսը, դարիքը առել այլևս երիտասարդ Հովանեսը չի, նաև իր ավետարանով սնվող, կերակրող հոգեվոր հոտը համարում են համարում է իր զավակները, Եվ ասում է ворթիակներս, զավակներս։ Ես գրում եմ ձեզ այս նամակը, որբիսի չմեղանչեք, մեղք չգործեք։ Որքան հնարավոր է մեղքից հեռու մնացեք։ Փախեք, որքան հնարավոր է գայթակղության մեջ մի ընկեք։ Եվ դա հնարավոր է, բայց եթե մեկը մեղանչի, սա այլ հնարավոր է։ Եթե որևէ ворթիակ որևէ անդամ, որևէ եկեղեցու վերստին ծնված հոգևոր եղբայր կամ քույր, սայթակի, սխալվի, վրիպի, ինկնի, մի հուսահատվեք։ Դա վերջը չի։ Խոր մոտ ունենք բարեխոս Հիսուս Քրիստոս արդարին։ Որիշ թարգմանության մեջ ասում է աստաբան։ Որիշտեղ ասում է դա դա դատապաշտպան ուրիշ միտեղ ասում եմ վկա ունենք Հիսուս Քրիստոսին մեր կողմից եւ ուրեմն եթե մեղանչեցիր եթե ընկար եթե սխալվեցիր իմացիր որ հոր աստծո մոտ բարեխոս ունես մեկը որ պաշտպանում է քեզ մեկը որ արդարացնում է քեզ մեկը որ բարի քե խոսում եւ քես տանում է դեպի առաջ خور ներկայության մեջ Հրոմեացիներին ուղված 8-րդ գլխի 34-րդ համարի մեջ էլ նույն ճշմարտությունն է ասում ասում է իսկ արդ ով է որ դատապարտելու է Քրիստոս Հիսուս է որ մեռավ մանավանդ որ հարություն էլ առավ եւ Աստծո աչում է կամ աչ կողմում է եւ բարեխոս է մեզ համար Տեր Հիսուս Քրիստոս Աստծո աչ կողմում է հոր աչ կողմում է մեր հոր աչ կողմում է Բարեխոս դե եվ բարեխոս եմ ես համար։ Թեև Աստված երրորդություն է Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին տարբեր Աստվածներ չեն, այլ մեկ Աստվածություն է, բայց տվյալ դեպքում կարծես թե դատ կա, դատի արչև են կանգնած, եւ ամեն մեկը իր դիրքը, իր պաշտոնը ունի՝ դատաորը կա, դատախազը կա, աբվակատը կա, լոյերը կա եւ մեղադրողը կա։ Ուրեմն այս պատկերն ետալիս ես եւ քիչ առաջ նկարի մեջ էլ նույն է ես դրել։ Եվ ասում են, երբ որ մեղքը գործում, սխալվում եք, իմացեք, որ ձեր դատը ապստպանող, ձեզ արդարացնող Տեր Հիսուս Քրիստոսին ունենք երկնքում։ Երسانորություն չի։ Սուրբ Հոգով լծված Հոբը 16-րդ գլխի 19-ն համարից եմ կարդում։ Տեսեք, ի՞նչ է տեսնում երկնքում իր եր համար։ Հոբ 16:19-ից։ Ասում է Եվ ահա հիմա վկաս երկընքում վկաս։ Փաստաբանս այն բարձրունքում է։ Ինչ ծաղր անողներ իմ բարեկամներն են, իմ աճկն արտասվում է դեպի Աստված։ Երանի մեկը աշտպան կանգնի ինձ տիրոջ հանդիման, ինչպես որ մարդը իր ընկերոջը, որովհետև այս միakanի տարիները կվերջանան, եւ ես կգնամ այն ճանապարհը, որով յետ չեմ դառնա։ Իմ ըկան երկընքում է։ Իմ աստաբանը, դատապաշտպանը երկընքում է։ Իմ ընկերս, բարեկամս երկընքում է։ Տեսեք, ինչ աշխտոններ դիտղոցներ է տալիս Տեր Հիսուս Քրիստոսին, որը երկընքում էր ոչ թե միայն իր հารությունից հետո, այլ աշխարի ստեղծագործությունից առաջ։ Ուրեմն մենք երկընքում ունենք ըկա, աստաբան, բարեխոս, բարեկամ։ Եվ եթե մարդիկ մեզ թողեն, եթե մարդիկ մեզ դատեն, քննադատեն, մենք ունենք Տեր Հիսուս Քրիստոսին։ Ինչու այս Պաշտոնը միայն Հիսուսը կարող է անել՝ բարեխոսել մեզ համար։ Մեզ համար կարող է ճշտանել մեր դատը, որովհետև Տեր Հիսուսը միակ Սուրբն է եւ Արդարն է, որ մեղք երբեք չունեցավ։ Գիտնականները հետաղրքիր հետազոտություն են արել Եվ հաշվարկել են, որ 1 տղամարդը օրվա մեջ մոտավորապես քանի բարը խոսում։ Կանած չեն հաշվել, չգիտեմ ինչի, բայց տղամարդ կանած հաշվել են։ Եվ սա մի փոքր այսպես փորձեր, որ արել են, եւ տեսել են, որ մոտավորապես 15000 բար ամեն տղամարդ օրվա ընթացքում խոսում։ է. Եվ եթե հաշվենք Տեր Հիսուսի տարիքը սկսած իր 10 տարեկանից մինչև 33 ու կես տարեկանը, որ ապրեց, խոսեց, գործեց, քարոզեց երկրի վրա, եւ նրանք ասում են, դա կլինի մոտավորապես 123 միլիոն 900 հազար բառ, որ խոսեց։ 124 միլիոն բառ։ Տեր Հիսուսը խոսեց, Մանաթո Հիսուսը բավականին շատ խոսեց, քարոզեց, գյուղեր, քաղաքներ, պատգամներ, լեռան քարոզ, առակներ պատմեց, եւ ուրեմն 100-ավոր միլիոն բառեր խոսեց։ Եվ հետո հետեւյալին են եկել, որ եւ այսքան բառեր ցորցածելու մեջ Աստվածաշունչը Տեր Հիսուսի համար հետեւյալն է ասում. Ապետրոս 2:22 ասում է. նրա բերանում նենգություն չգտնվեց։ 124 միլիոն բար ասեց, 1 բար իսկ նենգություն չկար սրա մեջ։ Բանсарկություն չկար սրա մեջ։ Չարախոսություն չկար սրա մեջ։ 1 բար իսկ մեջքի յետևից ուրիշին դանակով խփելու խոսք չկար սրա մեջ։ Սա Տեր Հիսուսն է։ Իր վերանոմ նենգություն չգտնվեց։ Եվ ուրեմն սիրելիներ Այս տեսակ դատապաշտպան ունենք երկընքում։ Այս տեսակ փաստաբան ունենք երկընքում, ով մեզ համար փաստաբանություն եւ բարեխոսություն է անում, որբիսի եթե որ մենք լինի հարկաց, սայթակենք, սխալվենք, մեխ գործենք եւ դա կլինի, քիչ հետո պիտի տեսնենք, այդ բարեխոսը մեզ արթարացնի հոր արչե։ Կորպես այս паշտոնը պատկերացնենք, նաև Սուրբ Հոգի Աստվածը նույն паշտոնը ունի։ Հרוմեացիներին ուղված 8-րդ գլխի 26-ամարից պիտի կարդանք։ ասում է, այսպես էլ հոգին ոգնում է մեր տկարություններին, որովհետև թե ինչ բանի համար պիտի աղօթք անենք, ինչպես արժան են չգիտենք։ Բայց ինքը հոգին ան bárbar bárաչանքով բարեխոս է լինում։ Եվ սրտերը քննողը գիտի, թե ինչ է հոգու խորուրդը, որովհետև Աստուծուն ցանկաց կերպով ուրբերի համար բարեխոսում է։ Հոգին բարեխոստ է, բարեխոսում է, է, բար է, է, և այդ բարեխոսությունը մի քիչ տարբերվում է այն իմաստով, որ հոգին մեր վերանով մեզ խոսեցնել է տալիս մեզ բարեխոսությանը տանող, որը ճիշտ աղոթքն է։ Աստոքամքի համաձայն աղոթենք, Աստոն հաճելի կերպով աղոթենք։ Բարեխոս, որ մեզ տանում է դեպի Աստված աղոթքի միջոցով, բարեխոս, որ մեզ արթարացնում է հոր ներկայության մեջ։ Գաղտնիք չի, որ մենք վերստին ծնվելուց, ապաշխարելուց եւ փրկվելուց հետո դառնում ենք նոր արարածներ, Քրիստոսով նոր ստեղծագործություն։ Քրիստոսի ժառանգակիցներ եւ որդեգրություն ենք ընդունում ու հավիտենական կյանքը ժառանգում ենք այս երկրի վրա։ Անձնագիրը, ապասպորտը ստանում ենք երկնքի քաղաքացիության, բայց նաեւ գախտնիկ ասած, չեմ լինի որ այդ պահից սկսյալ մենք շարունակում ենք սայթակել, ընկնել, թերանալ եւ մեղկեր գործել։ Շատ անգամներ ենք մենք սխալվում։ Մենք կատարյալ չենք իրեններ։ Բայց այսօրվա падգամից ոչ իմաստ եւ նպատակը, որովհետեւ մենք մի բան շատ հստակ իմանանք, սխալների մեծ մասը ուղղելի է, կարելի է շտկել եւ այդ հնարավորությունը Աստված մեզ տալիս է։ Այն սխալները, որոնք դու անում ես, որոնք ես անում եմ, այդ սխալների, եթե ոչ ամբողջը, բայց մեծ մասը շտկվող, ուղղվող սխալներ են։ Առակաց 24:16 որովհետեւ եթե արթարը ասեք արթարը միասին արթարը որովհետեւ եթե արթարը 7 անգամ էլ ընկնի պիտի կանգնի բայց անը զգամները ճարիկի մեջ կկործանվեն ուրեմն արթարը եթե ընկնի լավ մի անգամ անցավ հասկացանք երկրորդ անգամ անցավ հասկացանք քանի անգամ 7 անգամ ընկնի նորից կկանգնի Արդար չկա, megen չկա։ Մենք Աստվածաշնչից գիտենք միայն արդարացվածներ, Քրիստոսի արյունով սրբվածներ, որոնք կարող են ընկնել, կարող են սայթակել։ Եվ իրլի եղբայրըս եւ քույրըս իմացիր, որ Քրիստոսի շնորհքը քեզ փրկեց, Քրիստոսի շնորհքը քեզ փրկում է եւ Քրիստոսի շնորհքը քեզ կփրկի ապագայում։ Եվ եթե ընկնես, եթե սայթակես, եւ եթե ընկես արդեն, վեր կանգնես Բարեխոս ունես, փաստաբանը ունես, միջնորդը ունես Տեր Աստոմոտ, Ղոստովանիր, զղճա, մաքրվիր, դարձի արի եւ շարունակի մաքուր, կյանքդ ապրել։ Աստված առիդ է տալիս։ Շարունակենք, երբ որ հավատացյալը արթարը մեղքե գործում, ի՞նչ է տեղի ունենում։ Նախ Աստոց սիրտն է վշտանում։ Աստո սիրտն է տրորվում։ Երկրորդ՝ մարդը վտանգում է իր կյանքը, իր ապագան, իր հավիտենականությունը։ Եվ երրորդ՝ ուրախացնել, ծաղրել, ծիծաղեցնել է տալիս շրջապատին Աստո զավակների վրա եւ Աստո շնորհքի վրա։ Ձեր պատառով իմ անունս հայհոյվում է հեթանոսների մեջ։ Դրա համար Միքայել Մարկարեոսյան 7-րդ գլխի 7-ամարից կարդում ենք. Բայց ես ծնիոճը կսпасեմ եւ կհուսամ իմ բրկության Աստուծուն, ինձ պիտի լսի իմ Աստվածըս։ Մի ուրախացիր ինձ վրա, ով իմ թշնամի, որովհետեւ թեև ընկնեմ, վեր կկենամ, թեև խավարի մեջ նստեմ, Տերը ինձ լույս կլինի։ Երոջ ցածումը պիտի կրեմ, որ նրա դեմ մեղքեմ գործել, ինչեվ որ նա ապաստանի իմ դատը եւ ինձ իրավունք χανի։ Ինձ χανի լույս, որ նրա արդարությունը տեսնեմ, այն ժամանակ իմ թշնամին տեսնի եւ ամոթը նրան ծածկի, որ ասում էր ինձ թե ուր է քո Տեր Աստվածը, իմ աչկերը տեսնեն նրան, հիմա նա votnakogh պիտի լինի, ինչպես փողոցի ցեղը։ Որեմն մարդիկ, անզգամ մարդիկ, թշնամի մարդիկ, պիտի ծաղեն, պիտի ուզեն ծաղրել, պիտի ուզեն ասել ուր է քո Աստվածը։ Ընկար, վերջ, սխալվեցիր, վերջ, կորցան łeśիր։ Բայց այսօրը պատգամիս նպատակը այս է։ Եփոր քո կյանքիդ ընթացքում տկարածար, թուլածար, խապվեցիր, գայթակղվեցիր, իմացիր, որ Հորմոդ բարեխոս ունես Հիսուս Քրիստոսին։ Պատգամս եւ Աստվածաշունչը երբեք մեղքը արդարացնելու միտում չունի։ Հավատացյալին թեթեւսոլի կյանքի առաջնորդելու միտում ունի։ Երբեք մեղքի գույնը չի փոխվում։ Մեղքը նույն մահաբեր թույնն է, ինչ որ ապաշխարելու ց առաջ, նույնն է ապաշխարելուց հետո։ Բայց իրեններ ուր որ մեղքը շատ եղավ, այնտեղ, ասեք, Աստո շնորհք էl ավելի եղավ։ Ուրեմն հույս կա շտկվելու։ Սխալների մեծ մասը շտկվող սխալներ են։ Եվ այս պետք է քարոզվի, եւ այս ճշմարտությունը մենք պիտի իմանանք, որբիսի հաղթական կյանք ապրենք, ընկնելուց հետո ոդկի կանգնենք, մեր ուխտերը նորոգենք, մեր խոստումները հիշենք եւ շարունակենք ընդանալ առաջվա ընթացքի նաման Հակոբոս Առաքյալը որ այդքան գործերի վրա ճշտել է դնում որ հավատք առանց գործերի մեռած է եւ շատ խիստ է Հակոբոսի նամակը եթե կարդաք գործ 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 կարծես թե ինքը կատարյալ Սուրբ մեկն է ինքն է գրում իրենը մեր հետ խառնելով երրորդ գլուխ երկրորդ համար Հակոբոսի նամակի ասում է քանի որ բոլորս էլ Ոչ թե բոլորը տել, այլ բոլորս էլ շատ ենք ողանչում։ Եթե մեկը խոսկով չի ողանչում, նա կատարյալ մարդ է։ Ընթունակ սանձահարելու իր ամբողջ մարմինը։ Բոլորս էլ շատ մեղքեր են գործում, եւ ամենաշատ գործում ենք խոսկով, լեզվով մեղք։ Չեն կարողանում սանձենք մեր լեզուն եւ մեր խոսքը ես էլ ձեր հետ Հակոբոս իղբայն ասում է շատ մեղկեր են գործում Ժողովող 7:20-ի մեջ ասում է երկրի վրա արթար մի մարդ չկա որ բարի գործ անի եւ չմեղանչի չկա մեղկը մագնիս է մարթը երկաթ եւ մագնիսը ձգում է երկաթին ուզում ես մեղկը քեզ չձգի պետք է voski դառնաս երկաթից vosku ete phokhves meghk'e vorpes magnis kes ayllevas chi karogh dzkel meghk'eri masin chem uzum khosem shat kharozner enk tvel kam a kam a mets phokhr hisvogh chi hisvogh shat shat meghk'eri kharozner unenq ete hetgnak ev mer youtube-yan alikhin hetivek ev vstaim shat yergar shark qetesnek bats gidek vor menk hajagh chenk el nkatum vor sxalvumenk չենք նկատում, չենք տեսնում։ Չենք կարծում, որ մենք սխալ ենք։ Եթե նույնիսկ մենք համոզում են, ասում են, հանդիմանում են, անմիջապես ինքնապաշտպանության ենք անցնում։ Ակոնտացի 6:10-ը ասում է, ամեն բան օրինավոր է ինձ, բայց ամեն բան օգտակար չէ։ Ամեն բան օրինավոր է, սակայն ես չպետք է որևէ բանի իշխանության տակ լինեմ։ Շատ բաներ մենք անում ենք չհասկանալով, որ այդ բաների իշխանության տակ ենք բռնված ենք, կապված ենք, չենք կարողանում ազատվել։ Մեղք չի ասում ենք, բայց ընկնում ենք այդ բանի իշխանության տակ։ Եվ սա մի վիճակ է իրեններ, որ շատ հեշտությամբ հավատացialները ընկնում են։ Ինչ կա որ։ Քանի աստող բարգություն չկա, հստակ դատաստան չկա, ան այս անգամ արեցի այս անգամ էլ կանեմ, վախն է կշարունակեմ, ուրեմն ամեն, ամեն բան չի որ կարող ես անել, որովհետեւ շատ բաներ քեզ իր իշխանության տակ եմ վերցնում, կապվացության մեջ եմ դնում, քո թևերը տեքապում եւ ի վերջո կարող եք ես գravel։ Աrcյոք մեր մեղքերը ունեն հետևանքներ։ Գիտեք, սրա մասին երկու կարծիքներ կա քրիստոնեական մտածողության մեջ։ Մենք հավատացյալներս որ մեղք են գործում, հետևանք լինում է այդ մեղքի։ Գործեցինք, խոստովանեցինք, վերջացրեցինք։ Երկու տեսակի մեկնաբանություններ կան։ Ոմանք ասում են, որ ոչ մի հետևանք չկա, հավատացյալ ինչքան էլ մեղք գործի, շնորհքը այնքան շատ է, որ նրան բոլոր հետևանքներից མ་կրում է։ Գերագույն շնորհք։ Դու արդեն շնորհքը ծածկել եք, փոքր շնորհքի՞ մարդկային շնորհի գերագույն շնորհքի տակ է, ուրեմն հետևանք չկա։ Մյուսները ընդիմանում եւ ասում են՝ ոչ, թե վաստած մեղքը ներում է, բայց ամեն մեղք անպայման ամ իր հետևանքը ունի եւ ուրեմն այս տեսակի մարդիկ էլ սկսում են փորել իրենց անցյալի մեղքերը։ Փորել, փորել, էսի խոստովանել է մյուս ու չե բաժոր մոռացած դինեմ, բաժոր չհիշեմ, եթե չհիշեմ դրա հետևանքը գային վրա, անձը կգային վրա, ինքնան վրա եւ սկսում են փորել։ Երկուսներ ծայրահեղություն են, ասեմ ես։ Այսու գերագույն շնորհքը կարող են ես ծածկել, բայց մենք շատ անգամ մեղքի հետևանք կարող ենք քաշել, բայց եթե մենք սկսենք փորփրել մեր բոլոր մեղքերը, հաշիվը կկորցնենք։ Օրինակ, երկրորդ Թակավորած 12:13 այս մասը նշեք Տունը կգարտակ, բայց հիմա մեկ համարը Կարթամյան, երկրորդ Թակավորած 12:13 Դավիթը մեղք գործեց։ Եվ մեծ մեխ գործեց։ Մի քանի մեխ կեր գործեց։ Սուրտ խոսեց, շնություն արեց, մարդասամանություն արեց, դավաճանություն արեց, շարունակեք դուք։ Եվ կարդում ենք 13-ից, եւ Դավիթն ասաց Նաթանին, երբ որ եկավ Նաթան մարգարեն պատմությունը գիտեք, դե դավ Դավիթը զղջաց, ասում է, Դավիթն ասեց. Մեղանչել եմ տiroջ դեմ, եւ Նաթանը նրան ասաց. Տերն էլ ներեց քո մեղքը։ Չես մեռնի։ Միայն որովհետև տիրոջ աշնամիներին այս բանով առից տվեցիր հայհոյություն անելու, ապա այն worth-իդ էլ, որ պիտի ծնվի քեզ համար, պետք է մեռնի։ Գոստովանեցիր, ներեց Աստված, կյանքդ խնայեց, բայց քանի կող որ քո արարքով հեթանոսների աչքի առաջ աստծո անունը, ժողովրդիդ անունը, հոգևոր անունը արատավորեցիր հետևանք կա պատիժ կա տեսնու եք միան նշանակ չի ծիրել եղբայրներ եւ քույրեր իմ խորհուրդս կուզեք ինչքան կարող եք մեղկից հեռու մնացեք մեղքի մեջ լավ բան փlav չեն բաժանում ինչպես առածն է ասում աստված փորձեց հակոբին փոխել անունը դրեց իսրայել անդրանիկություն տվեց խոստումներ տվեց ամեն ինչ Մարդն չեց միջև լույս, օրտնեց իրեն, բայց Հակոբը Իսրայել դառնալուց հետո շարունակեց սխալներ անել։ Խափեց հորը օրտնություն վերցրեց, Լաբանից գախտին խփախավ եւ Ռակելի հետ գախտնի կուրքերն էլ վերցրեց։ Ռակելը Եսավին դիմավորելուց ժողովրդին այնպես դասավորեց, որպիսի ինքը մի կողմ մնա եւ շարունակությունը եթե տեսնեք, Հակոբը տեսակ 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 սխալներ գործեց։ Աստված ներեց Հակոբին Իսրայելն, այո, բայց արդյունքում մեղքի որպես հետևանք Հովսեփին գործրեց։ Հովսեփը ဣսرائیլի զավակը գնաց իր ձերքից 17 տարիներ երկար կարծեմ դեկերեց Եգիպտոսի մեջ եւ ինքը մեռած համարեց, լացեց, ողբաց եւ ահա քես մեղքի հետևանք Աստված չի ուզում որ դու մնաս քո սխալի մեջ եւ Աստված հատուկ աշադրություն է դարձնում որ դու քո սխալից ձեր փազատվես։ Փաստաբանին բարեխոսին դաս։ Շատ եմ սիրում այս մասը, երբ որ Տեր Հիսուսը հարություն առավ գերեզմանից, Մարկոսի 16:7-ի մեջ է իշված։ Հրեշտակները, երբ որ աշակերտներին կամ կանաց նախ հանդիպեցին, Յուղաբեր կանաց, հիշու՞մ եք ինչ ասացին։ Հրեշտակներն ասացին, որ Աստծո պատվերն էին փոխածում, ասացին. գնացեք նրա աշակերտերին եւ Պետրոսին, ասացեք. թե նա Ձեզանից առաջ Գալիլեա է գնում, այնտեղ կտեսնեք նրան, ինչպես նա Ձեզ ասեց։ Գնացեք նրա աշակերտերին բոլոր եւ մասնավոր հատուկ շեշտեց Պետրոսին։ Ինչու շեշտեց։ Մենք գիտենք, ինչու շեշտեց։ Որտեւ Պետրոսը ուրացել էր սخալվել էր վախեցել էր հերացել էր անկել էր գնացեք Պետրոսին հատուկ ասեք որ Տերը հատուկ քո անունը շշտեց ծա Պետրոսին ինչ որបាន պիտի ասեր թե չէ ի՞նչ է կարծում անշուշտ որ հակառակ այդքո բոլոր ընկնելուն սայթակելուն մեղանչելուն շարունակում է Հիսուսը քեզ սիրել և չի զատում իր աշակերտներից։ Եթե ասեր գնացեք իր աշակերտներին, ասեք Եվգայն կանայք, ասեմ, Պետրոսը թերևս գլուխը կախ դուրը փակեր, դուրս գար ասեր սա ինձ չի վերաբերվում, ես այլևս աշակերտ լինելու արժանի չեմ։ Իր աշակերտերին եւ Պետրոսին ասեք։ Չէլ ասում Սիմոնին, ասեք։ Հետո անշուշտ երբ որ ծովափին հանդիպես նրան, եթե հիշում եք, ինչ դիմեց Սիմոն Հովնանի որդի հիշու՞մ եք հինը որ որպես նորոքի բայց այստեղ ասում է Պետրոսին ասեք այն անունը որ ես տվել եմ քեզ այն դավանանքը որ դու դավանել ես դա դեռ ինձ մոտ մնում է եւ վավերական է Պետրոս աստված սիրելներ գիտի որ մենք հող ենք հողից շինված եւ աստված ուզում է որ որպեսի մենք ընկնելուց ամ միջապես Աստծո շնորհքին Աստծո սիրուն, Աստծո ոգերին փաթաթվենք warkyan առաջ, ոդկի կանգնենք եւ որպես արթարներ շարունակենք ապրել։ Սիրելի եղբայրս եւ քույրս։ Վերestին ծնվածը թե եւ մեղքը չի գործում, ինչպես կարդում ենք Ահովանու 3:13:6-ի մեջ, ասում է. ամեն ոգ, որ բնակում է նրա մեջ, չի մեղանչում, եւ ամեն ոգ, որ մեղանչում է, չի տեսել նրան եւ չի ճանաչել նրան բայց այս չի մեղանչում, չի շակում, որ երբեք մեղ չի գործում, այս մեղքի մեջ չի շարունակում։ Չի հաշտվում, չի արդարացնում։ Իամենց ող որ Աստուծո ծնված չի մեղանչում դարձյալ Ահովանու 3:9-ն է ասում։ Այո, Աստուծո ծնվածը չի մեղ գործում, բայց մարդու հին բնությունը եւ ինչ այս, այս աշխարհի մեջ ենք մարդը սխալներ եւ մեղքեր կարող է գործել საინჭე ნიშանակում։ Մեղ գործենք եւ հանդիստ խղճով քնենք, անցնենք գնանք, ոչ։ Մեղքից արյուն թափելու չափ հեռու մնանք։ Մեղքը չարթարացնենք։ Մեղավորը պետք է զղճա, խոստովանի եւ դարձի գա։ Մեղքը հայտնվելու պես հոգյանքիդ մեջ ողբ պետք է սկսես զղջում պետք է սկսես, իսկական սրտանց զղջում պիտի սկսես։ Եթե մեր դիրքը այս է եւ վերստին ծնված ենք, շատ པարզ եւ հստակ է այսօրվա պատգամը։ Եվ եթե իրեններ այսօր մենք ունենք թերություններ, սայթակումներ, սխալներ, բոլորըս էլ Հակոբոսն ասում է, գոնե լեզվով հաճախ մեղք են գործում, այսօր հոր մոտ միջնորդը ունենք խոստովանենք, սրբագրվենք, սրբանանք, արդարացել ենք հիմա այլ սրբանանք Քրիստոսի շնորհքով անշուշտ, մենք անկադարենք, բայց մեզ փրկողը իր շնորհքը տվողը ունի այդ ուժը, որբիսի հաջորդող օրերի ամիսների մեջ եւ տարվա մեջ կարողանանք հաղթական կյանքեր ապրել։ Ամեն Ամ ինչը սկսում է այստեղից։ վերջին համարը որ պիտի կարդամ Միքայա 7:19 եւ մեր բոլոր մեղքերը դու կգցես ծովի խորքերը առանց քաշվելու առանց ամաչելու խոստovanենք Տիրոջը Տիրոջը խոստovanենք եւ Տերը պիտի գցի ծովի 안դունդը այլևս չհիշելու պայմանով խոնարենք մեր գլուխները միпас երեխաներ քույրեր և ամեն մեկս կենտրոնանանք ինքներս մեզ վրա։ մեր խնդրով, մեր բարեխոսին և մեր դատապաշտبانին կանգ։ փառավորյալ մեր տեր, օրտնյալ մեր Թագավոր։ այո, մենք մեր սրտի մեջ Սուրբ Գանկի փափագը ունենք, Առթար Գանկի փափագը ունենք, քեզ նմանվելու փափագը ունենք մենք նաև խոստովանում ենք ովքեր որ բազմաթիվ նահանջ, սայթակում, բացթողում, թերություններ եւ մեղքեր նույնիսկ ունենք Դեր խնդրում ենք եւս մեկ անգամ Քո Սուրբ Հոգու կրակով այրիր մեզ Քո Սուրբ Արյունովդ լվա մեզ այո Տեր Հիսուս որպես մեր բարեխոսն ու միշտորդը քեզ են գալիս հայր որտեւ գիտենք որ Աստծո սրբությունը ոչ կարող ենք դիմել ոչ կարող ենք նայել բայց դու որպես մեր միջնորդն ու բարեխոսը խնդրում ենք հայր եւ ես մեկ անգամ ես մաքրիր եւ սրբիր եւ հաղթական կյանք ապրելու շնորհքara փարքն ու պատիվը միայն քեզ ամեն